Ի վերջո այդ մահվան վերելակները, մահվան գազելները ինչ հանգուցալուծումս ձեզ կստանան։ Քանի որ քաղաքային իշխանությունները պնդում են, որ այլևս լուծված են աղբահանության հարցը, լուծված է աղբահանության հարցը, լուծված են շատ այլ հարցեր, ինչ է կարծում ի վերջո։ Աղբահանության հարցը այս պահին լուծված է։ Բայց լուծված է։ Չգիտեմ ինչքան կծառայի, ստաբիլ վիճակի է ամենայն դեպքում վերաբերված, ակնհայտ իհարկե բացակայում է ամբողջովին, բայց այդ դույլերը դատարկելու հարցը այս պահին լուծված է։ Լուծման միջոցներն են, մենք արդեն մի ամիս է գրեթե լուծման միջոցներից խոսում ենք, ինչ տարբերակներով է կամազները ձեռք բերվել, որը սպասում ենք դեռ քննությունը սկսվի ու շարունակվի, հասկանանք ինչ է իրականում եղել, եւ համարենք աղբի հարցը լուծված։ Մենք այս պահին տոնակատարության համար հսկական գումար ենք տրամադրում, այնինչ գազելներից, մահվան գազելներից վեր պրծնելու համար մենք վարկ ենք վերցնում եւ վարկային տարբերակով ենք անում։ Այստեղ հենց դա է, հացի խնդիրը, նույնը ուտելու դա չէ՞, հացի խնդիրը ունենալով մենք տեսարանն ապահովում ենք, բայց այն վերցնում ենք պարտք, ավելացնում ենք պետական պարտքը ու վարկ ավելացնելով մենք տրանսպորտի հարցն ենք լուծում։ Այդ տարբերակ ես ինքս չեմ տեսնում տրանսպորտի հարցը լուծելու, բայց նաև հիմա երբ տեսնում եմ այս տոնական միջոցառումների ու տարբեր այլ ծախսեր, որոնք արվում են անտեղին, դրա փոխարեն կարելի է գումարներ խնայել այդ խնայողությունների հաշվին, ասենք փոխեն այս ծախսով, այդ կարելի է փոխեն մոտավորապես 50 վերելակ, որը չի արվել, ու ես համարում եմ, որ այն ինչ կար Երևանի բյուջեում, թե վարչական շրջանները, գումարած 54 միլիոն Երևանի բյուջեն լրիվ բավարար էր Երևանի տոնական միջոցառումները ոչ պակաս նշելու համար։ Կառավարության մասնակցությունը, կառավարությունը 271 միլիոնը շատ լավ կլիներ, որ տրամադրեր Երևանում մեկ այլ խնդիր լուծելու, ասենք վերելակների կամ, չգիտեմ, մենք բազում խնդիրներ ունենք Երևանում։ Նախորդ անգամ մեզ հետ ունեցած զրույցում դուք նշեցիք, որ քաղաքային իշխանություններին արդարացրել եք նախորդ տարի դեռևս տոնածառ գնելու համար, քանի որ նախկինում Տարոն Մարգարյանին միշտ քննադատել եք 5 տոնածառի համար եւ այլն եւ այլն։ Իսկ ինչ եք կարծում, նա տոնածառը երբ գնեցին, ասացին, որ սա ծառայելու է մի քանի տարի, 10 տարի, եթե չեմ սխալվում, ինչ եք կարծում, այս տարվա այս միլիոնների շարանը ինչով է պայմանավոր։ Տոնածառի հետ բացառապես կապ չունի այդ միլիոնները։ Հասկանալի է։ Ծախսել, որը վաղը փող քաղաքապետ Տիգրան Վիրաբյանը կբացի երևի այլ տոնական ներկայացնի, այդ միջոցառումներին են ծախսվում, չգիտեմ ինչին են ծախսում, մեկ անձից գնումներով, որը կառավարությունն արդարացրեց, այնպեսի ձևակերպում տվեց, որ այսուհետ բոլոր մշակութային միջոցառումները, հրավառություններն ու մնացածները լինելու են մեկ անձից գնումով, նախորդ ժամանակ նախորդում մեղադրում էինք, որ կոնկրետ իրենց ուղղորդում են կոնկրետ իրենց ուզած կազմակերպությունն է մշակութային միջոցառումները հաղթում, շարմը, մյուսը, հիմա արդեն փաստացի կարողանք փաստել, որ առանց ուղղորդելու որոշեցինք այնպեսի ձևակերպում հետված կառավարության որոշմանը, որ այսուհետ կլինեն մեկ անձից գնումով, եւ թե ումից կգնեն, դա արդեն որոշում է։ Ես այսօր մի տեղել եմ ասել եթերում, նորից ասեմ, եթե կառավարությունը, եթե իշխանությունը օրինակ է վերում, հա, ուզում էր լավ միջոցառում, ասում են Նիկոլ Փաշինյանը լինելու է հրապարակում, սա կարծրատիպեր է կոտրում վարչապետի հետ նոր տարին ենք նշելու, շատ լավ է վարչապետի հետ նոր տարին ենք նշելու, այո, կարծրատիպեր ենք կոտրում, ոչ մեկ չի ասում դա չանել, բայց այն միջոցով կարելի էր դա անել, ես նույնիսկ օրինակ եմ այսօր վերել, որ վարչապետի աշխատակազմի ղեկավար իմ գործընկեր նախկին Էդուարդ Աղաջանյանը շատ լավ տիրապետում է այդ դիջեական արվեստին, որը իմ իմանալով ինքը իդեալական է դրան տիրապետում, կարելի էր դա շատ ավելի գեղեցիկ ու սիրուն բան կներ, ամբողջ աշխարհը կխոսար նրանից, որ վարչապետի աշխատակազմի ղեկավարը նոր տարվա գիշերը ժողովրդի համար համերգ է տվել, շատ ավելի սիրուն կլիներ, քան թե արտերկրից ինչ-որ երկիջ բերել ու տալ մի քանի 100,000 դոլար։